Գրիգորյան, այսօր առավոտյան բերման ենթարկեցին ոչ միայն վերածնվող Հայաստան կուսակցության անդամներն, այլ նաև Հայաստան դաշնքի մի շարք անդամներ, ինչպես նաև դաշնակցական երիտասարդներ։ Այս մասով մի փոքր խնդրում եմ մեկնաբանեք, ինչ է Նիկոլ Փաշինյան ցանկանում լրացնել իր դիմախոսներին։ Տեսեք, նույնիսկ աբսուրդի էր հասել այն հանգամանքը, որ Գեղամին Նազարյան, ով պարզապես քայլում էր գալու, հավաքվել էինք, ֆորում էինք իրականացնում, խոսում էինք երկրում ստեղծված իրավիճակի մասին, ընդամենը մարդը գալիս էր, պարոն Նազարյանը գալիս էր մասնակցելու այդ ֆորումին, եւ հատուկ հրահանգեր իջեցրել, որ հատկապես բերման ենթարկեն, ասֆալտին փռելով, գետինը, գլուխը գետին սխմելով, որն ուղղակի աբսուրդ է։ Այո, բերման են ենթարկվել նաեւ Հայաստան դաշնքի այլ անդամներ, որոնք իհարկե հետո ազատ են արձակվել, բայց քաղաքական ռեպրեսիաների շարքն իհարկե շարունակվում է։ Մենք հասկանում ենք, որ Հայաստան դաշինքը, ամբողջ իշխանությունները հասկանում են, որ Հայաստան դաշինքն այն ուժն է, որ կարող է իրավիճակ փոխել երկրում, եւ ամեն կերպ փորձում են լրացնել ընդդիմության ձայնը։ Եվ Սյունիքում բնակվող ժողովուրդը ինչ է մտածում համայնքի ղեկավարները այս բերման ենթարկելու, անդադ սենց անհանգստություն պատճառելու։ Տեսեք, ես ամեն օր բազմաթիվ զանգեր եմ ստանում մեր տարբեր համայնքների բնակիչներից, եւ ուղղակի իրենք տարակուսած են, չեն հասկանում հաջորդ քայլին ինչ պետք է լինի։ Լավ, այս մարդկան ինչի համար է բերման ենթարկում։ Այսօր գործող իշխանության ղեկավարը կամ պաշտոնակատարն ասում է, որ հնարավոր պատերազմ լինի։ Հա, այսինքն պատերազմ իրենք կանխատեսում են, բայց զուգահեռաբար մեր համայնքի ղեկավարներին բերման են ենթարկում։ Այն մարդկանց, ովքեր ամբողջ պատերազմին խրամատից դուրս չեն եկել, համակարգել են Սյունիքի ինքնապաշտպանությունը, եւ այս մարդկանց բերման են ենթարկում։ Ես մի անգամ առիթ ունեցել եմ ասելու, որ գրեթե սինխրոն աշխատանք է կատարվում Ադրբեջանի ղեկավարության եւ մեր ղեկավարության կողմից, եւ սա ուղղակի անհասկանալի, անթույլատրելի է։ Այսօր արդեն Սիսիանի համայնքապետի, հիմա կհասկանանք, արդեն կալանքը տալիս են, ինչպիսի որոշում է կայացվում, բայց ես գրեթե վստահ եմ, որ կալանավորման որոշում ամեն դեպքում կայացվելու է։ Հստակ քաղաքական ենթատեքստ է։ Ուրիշ որևէ ենթատեքստ այստեղ ուղղակի հնարավոր չի գտնել, որովհետև գիտեք, առհասարակ հրաժարականի մասին պահանջ ներկայացվել է Հայաստանի տարբեր համայնքներում, ոչ միայն Սյունիքում։ Իհարկե Սյունեցիներն առաջինն էին, ովքեր շատ պինդ ձևով դա պահանջեցին, բայց Հայաստանի տարբեր համայնքներում նման պահանջ եւս եղել է, բայց որևէ համայնքապետի կողմ, այսինքն որևէ համայնքապետի նկատմամբ, որ Սյունեցի չէ, նման վերաբերմունք մենք չենք տեսնում, այլ տեսնում ենք բացառապես նրանց նկատմամբ, ովքեր հենց Սյունիքն են ներկայացնում եւ Հայաստան դաշինքն են ներկայացնում, հետեւաբար այստեղ ակնհայտ քաղաքական հետապնդում է։ Անդրադառնալով հակառակորդի գործողություններին, վերջին օրերին տեսնում ենք, որ ակտիվացել է կրակոցներին հնչում։ Կարծում եք նոր փաստաթղթի ստորագրման պարտադրանք կա այսպես իշխանությունների վրա։ Գիտեք, հնարավոր է այդ պարտադրանքը լինի, բայց երբեմն ասում են, լավ, հիմա այս կրակոցները միգուցե հանգեցնի նրան, որ մենք նոր զիջումների գնանք, բայց ես կարծում եմ, այս իշխանություններին պետք չի նման սադրանքներով ստիպել, նրանք առանց այն էլ պատրաստ էին։ Մի անգամ չի, որ հայտարարել են, որ եւ Տիգրանաշենի հետ կապված, եւ Տավուշի գյուղերի հետ կապված, ասել են, որ անկլավների վերադարձ պատրաստվում են իրականացնել, հետեւաբար սադրանքների գնալ թշնամին կարիք էլ չունի, որտեղ այսօր նստած կառավարությունում մարդիկ պատրաստ են, ինքնակամ պատրաստ են այդ տարածքները հանձնել։ Բայց իհարկե ուղղակի աբսուրդ է, այսօր մենք նստած այստեղ խոսում ենք, առավոտյան են մեր գործընկերներին բերման են ենթարկում այն պարագայում, երբ երասխում հերթական կրակոցներն ունենք, երբ զոհեր ունենք, երբ մի քանի օր առաջ դեռևս սև լճի շրջակայքում, երբ Երևան մարդիկ կորել էին եւ միջև այսօր չգիտենք, թե նրանց ճակատագիրն ինչպիսին է, որտեղ են նրանք գտնվում, այսինքն նման մթնոլորտում փոխանակ իշխանությունն իր ամբողջ ուժերը կենտրոնացնի իսկական թշնամուտ են պայքարելու համար, ուղղակի թիրախավորել է հատկապես Հայաստան դաշինքի ներկայացուցիչներին եւ ուղղակի պայքար է մղում նրանց դեմ։ Այսօրվա սա որոշումից ինչ ակնկալիքներ ունեք։ Անկեղծ ասած, ժամը 18:00-ն է, բայց մենք նույնիսկ տեղյակ չենք, երբ է հրապարակվելու որոշումը։ Ակնկալիքները գիտեք, թե ինչպիսին են, որ պետք է անվավեր ճանաչվեն ընտրությունները, արդյոք շատ մեծ հույսեր ունենք, ոչ։